Շատերին տանջում է այն հարցը, թե ինչու է, որ նրանք աղոթում են, սակայն ներսում դատարկություն են զգում։ Ես հասկացել եմ, որ Աստծո սերը իրոք անսահման է, բայց մեր աղոթքը ոչ թե մեխանիկական պարտականություն կամ Աստծուն սեփական կամքը թելադրելու միջոց է, այլ նրա առաջ անձնատուր լինելու և նրա առաջ սիրտը բացելու գործընթաց, որտեղ դատարկությունը հաճախ մնում է այն պատճառով, որ մենք աղոթում ենք միայն մեր ուզածը ստանալու համար, բայց թույլ չենք տալիս, որ Աստված մեր ներաշխարհը փոխի։ Աստված երբեք բռնությամբ չի լցնում մարդու հոգին։ Ուղղակի մենք ենք կառչած մեր հին եսից, կասկածներից կամ կեղծավոր ձևականություններից։ Ներքին, այսպես ասած, լեցոնությունը, լիությունը գալիս է ոչ թե պարզապես աղոթքի ժամերի քանակից, այլ այն պահից, երբ մենք դադարում ենք մեր պայմանները դնել Աստծո առաջ և աղոթքի մեջ փնտրում ենք ոչ թե նրա տված բարիքները, այլ հենց իրեն՝ Տիրոջը, ում ներկայությունն է միայն ընդունակ արմատապես բժշկելու և լցնելու մեր ներքին դատարկությունը։